Սասնա ծառերի զենքը վերցնելուց ի վեր դրսում հարթակի ձևավորման խնդիր է եղել, հա, միշտ լիդերներ ի հայտ չեն եկել, այսինքն խոսողներ հարթակից եղել են, բայց ոչ ոք իրեն լիդեր չի համարել եւ նաեւ հասարակության մեջ լիդերներ որպես այդպիսիք չեն ընդունվել։ Սա հատուկ մարտավարություն է եւ այսպիսի մարտավարության հնարավոր է հաջողության հասնել, եթե տեսնում ենք այսօր էլ ազատության հրապարակում խոսափողին են մոտենում տարբեր տեսակի մարդիկ, հա, խոսափողին ցանկացած ոք մոտենում է։ Վերջին տարիներին Հայաստանում տեղի են ունեցել այնպիսի զարգացումներ, որոնք հանրությանը ապացուցել են ընդհանրապես լիդերներով պայքար մղելու անարդյունավետությունը։ Եվ այսօր ժողովուրդը շատ լավ հասկանում է, որ իրեն ոչ թե այդպիսի լիդերներ են պետք, որոնք կասեն սա արա, նա արա, այդ նույն պահին այդ նույն լիդերները վարչախումբը ուրեմն հարկելափակում է եւ միանգամից գլխատվում է տվյալ շարժումը։ Այնպես որ բնական ընթացքով է եղել, ինչ որ եղել է։ Այսօր Հայաստան պետք չեն լիդերներ, պետք են գործիչներ, ովքեր պատասխանատվություն կվերցնեն իրենց վրա եւ որոշումներ կկայացնեն եւ կկարողանան ինչ որ գործողություններ իրականացնել։ Հիմա ձեր պատկերացմամբ այդ լիդերներ ասած առաջնորդներ, ես չեմ տեսնում, թե դրա դաշտը կա կամ դրա ընդհանրապես դա անհրաժեշտ է հիմա ուրեմն այս շարժման, այս պայքարին, բացարձակ դրա կարիքը չկա, որովհետեւ մենք ինքներս էլ տեսանք, թե ասենք անգամ կազմակերպչական այս կամ այն խնդիրներով զբաղվող մարդկանց ինչպես են ուրեմն մեկուսացնում եւ դա ազդում է շարժման ընթացքի վրա։ Այս պայն ուրեմն պետք են առանձին գործիչներ, որոնք ինչ որ խնդիրներ կլուծեն։ Սա է, ասենք, տրամաբանությունը, այսինքն որևէ այդ տրամաբանված կամ ծրագրավորված նախապես ինչ որ քայլեր, որ առաջնորդներ չլինեն եւ այլ եւ այլն, չէ, ուղղակի մեր հանրությունը հասունացել է այնքան, որ կարողանում է հասկանալ, որ եթե ենթադրենք մեկ առաջնորդ լիդեր լինի, ենթադրենք Լևոն Տեր-Պետրոսյան եւ այլ եւ այլն, նման կարգի ֆիգուր, դա ավելի շատ դապարտություն է, ասենք պետք չի այդ ճանապարով գնալ։ Սա է խոսքս, որ հիմա էլ գործիչներ են պետք, որքան շատ այնքան լավ, որքան սփռված այնքան լավ, որ կարողանան իսկապես գործ անել եւ ինքնուրույն պատասխանատվություն վերցնեն, ինքնուրույն որոշումներ կայացնեն եւ կարողանան առաջ մղել շարժումը։ Մի ընդհանուր նպատակի հասնելու համար բազմակարծությունը որքանով է օգտակար, այսինքն ինչքան մարդիկ, այնքան տեսակետներ, հիմա հնարավոր է այդ տեսակետները հավաքել, գալ ընդհանուր կարծիքի կոնսենսուսի գալ, հա՞։ Կարծիքները առ ոչինչ են, այսօր էլ սոցիալական ցանցերում հազար մի կարծիքներ են շրջանառվում։ Ենթադրենք օրինակի համար մի կարողան, ասում են, ինչի այս կամ այն մարդիկ կամ այս կամ այն ուրեմն երևացող դեմքերը, ենթադրենք մի քանի բեռնատարներով չճեղքեցին ուրեմն պատը, օրինակի համար եմ ասում, շրջանառվել է եւ նման կարգի բազումը։ Հիմա ասենք, թե դա ով պիտի անի, այսինքն մարդիկ սոցիալական ցանցերում գտնվելով ենթադրություններ են անում կամ կարծիք են հայտնում ու գնահատականներ են տալիս, անողը ինքը կանի, այսինքն այն հաց մատուցողը, հաց տանող ուրեմն քաղաքացին, որ ինքնուրույն որոշում կայացրեց եւ տարավ, դա է ճանապարհը։ Եվ պետք չէ այդ կարծիքներին մեծ տեղ տալ, այսինքն երբ որ կան կարծիքներ, միանգամից հարց է ծագում, այդ կարծիք արտահայտողը ինքը այդ պատասխանատվությունը վերցնում է, եթե վերցնում է, ուրեմն անում է, ուրեմն ինքը գործի չէ։ Այնպես որ այստեղ կա բազմակարծություն ասացի, խնդիր չկա, եթե մարդիկ մի բան են ասում, մի բան են առաջարկում, հավանություն են ստանում այլոց կողմից, ովքեր պատրաստ են, այսինքն ռեսուրսների մոբիլիզացիա է գնում, ենթադրենք 10 հոգով ինչ որ մի գործ կարող են անել, եւ դա անում են, դա արդեն ինչ կապ ունի մի եւս 20 հոգին այդպես կարծում են, թե չեն կարծում, դա ընդհանրապես օթուն կրակած կարծիքներ են, այսինքն դրանք ոչ մի ազդեցություն չեն ունենում։ Խնդիրը իսկապես ուրեմն մարդիկ, որ պատասխանատվություն վերցնեն եւ իրենց պատասխանատվությունը ի կատարածեն։ Տեսեք, այս ամենին զուգընթաց նաեւ հիմնադիր խորհրդարանի Գարեգին Չուքայզյանը պարբերաբար խոսում է այն մասին, որ շարժումը կղեկավարվի բանտերից եւ ընդհատակից, հիմա էլ խոսում է ցանցային պայքարի մասին, ընդհանուր դրամաբանությունը ենթադրում է, որ նաեւ այստեղ գուցե մարտավարություն կա, հա, հատուկ չունենալու համար։ Ես ինչ որ ասեցի, հենց ցանցային պայքարի դրամաբանության մեջ եմ մտնում, հենց սա է ցանցային պայքարը Հայաստանում ի վերջո,
պետք են մարդիկ, որ ուրեմն դուրս գան այն տրամաբանությունից, որ իրենք ամենագետ են, ամենակարող են եւ կարող են հեղինակավոր կարծիք հայտնել եւ ու վերջ, դրանով ավարտվի։ Հիմա գործանելու ժամանակն է, հիմա է ժամանակը եւ ապա կենտրոն գործանելու ժամանակն է։ Եվ Վարչախումբը դրա դեմ չի կարող ոչինչ անել, որովհետեւ Վարչախումբը կարող է, եթե երբ որ մի ինչ որ լիդեր կա, եվ այդ լիդերը կարելի է պայմանավորվել հետը, կարելի է կաշառել, կարելի է ամեն ինչ կարելի անել, մեկուսացնել եւ այլ եւ այլ եւ գլխատել։ Բայց երբ որ ապա կենտրոնն է եւ Գարեգին Չուկազյանի ասած այն զրան էր վերաբերում, ցանցային պայքարի ճանապարհի դեպքում ուղղակի Վարչախումբը ի վիճակի չի այդ պայքարի դեմ նառնել։ Սերժ Սարգսյանը ելույթ ունեցավ, հա, մի քանի կետերով անդրադարձավ տարբեր հարցերին, ահաբեկչություն եզրույթը օգտագործեց, լրագրողներին հորդորեց մոռանալ այն, ինչ եղել է, իրավապահներին շնորհակալություն հայտնեց։ Ըստ ձեզ այսպիսի ելույթից ինչ կարող ենք եզրահանգել։ Հիմա փոփոխությունների փուլ է հաշվի առնելով նաև այն, որ որոշակի առումով պաշտոնանկություններ եղան, հա, ԱԾ-ում պաշտոնանկություն եղավ, ոստիկանությունում Էրեբունու բաժնի պետը, Բաղրամյանի բաժնի պետը, Նորքի բաժնի պետը ոստիկանության, այսինքն սրանք ընդհանուր առմամբ ինչի մասին են, հա, խոսում։ Տրամաբանություն փոփոխությունների կատ։ Ես իրավիճակը մի քիչ այլ կերպ ներկայացնեմ։ Այս շարժման ամբողջ հզորությունը այնտեղ է կայանում, որ այստեղ մի քանի խնդիրներ են շահկապված իրար հետ. արտաքին քաղաքական, Ղարաբաղյան, ներքին քաղաքական, սոցիալ-տնտեսական ճգնաժամի հետ կապված եւ այլն, բոլորը եկել են մի կետում, ուրեմն միավորվել են բոլոր այս խնդիրները, այսինքն աշխարհակաղակական որոշակի խնդիրներ կան կապված ուրեմն Հայաստանի դերին տարածաշրջանում ռուսական պատրոնաժությունից դուրս գալուն եւ նոր արտաքին կողմնորոշումների հետ կապված։ Ղարաբաղյան խնդրում բոլորս գիտենք, որ այս ասնած ռեր ուրեմն խմբի, զինված խմբի ապստամբության դիմելու առաջին ու հիմնական մոտիվացիան եղել է ազատագրված հողերի հետ կապված խնդիրը։ Ես շատ չծավալվեմ, բայց ամբողջ հանրությունը տեղյակ է եւ դա այսօր իսկ հիմնական կրվանն է մնում, հիմնական գրավականն է մնում, հիմնական գործոնն է մնում, որը ազդում է, որ ժողովուրդը համախմբված մնա, որպեսզի թույլ չտա այդ հողերի, ազատագրված հողերի, հիմա այս առաջի փուլում 5-ը շրջան է եւ այլ եւ այլն հետ վերադարձին, այսինքն ճշնամուն վերադարձին։ Եվ բացի դրանից սոցիալ-տնտեսական ճգնաժամը երկրում որ կա, քրե օլիգարխիկ համակարգը, կոռուպցիան եւ այլ եւ այլն, այս նորություն չի այս ամեն ինչ, որ եկել հանգուցալուցվել է այս իրավիճակ, այս շարժման հետ կապված, կամ ասած ռեր ապստամբության ի հայտ գալու հետ կապված։ Հիմա մենք ինչ իրավիճակում են գտնվում այս ապստամբությունից հետո Սերժ Սարգսյանը շատ մեծ խնդիրների առաջ է կանգնած, թե ներքին հանրության հետ կապված, հանրային ընկալումների հետ կապված, սեփական լեգիտիմության ապահովման հետ կապված, թե արտաքին աշխարհի հետ։ Արտաքին աշխարհի հետ թե կապված ռուսական պատրոնաժության հետ, ռուսական այն ուրեմն ծառայամտության հետ, որ ինքը ցուցաբերել է տարիներ շարունակ, ինչպեսին եղել է եւ շարունակում է, ասենք այդ ծառայամտությունը առաջ մղել։ Եվ հետաքրքիր է նաեւ, որ Վարուժան Ավետիսյանը, հա, հանձնվելուց շեշտը նաեւ դրեց նրա վրա, որ սա չպետք է լինի գուբերնիա, հա, Հայաստանը չպետք է լինի գուբերնիա։ Դա հիմնական ուրեմն շարժիչ ուժն է եղել, մղիչ ուժն է եղել, որ այս տղաները ոտքի են կանգնել, այսինքն նախկինում եղել են սոցիալ-տնտեսական հազար ու մի խնդիրներ, ներքաղաքական քաղաքական իրավիճակի հետ կապված հազար ու մի խնդիրներ են եղել, բայց հիմնականը ինչի ժողովուրդը, ինչի տղաները ոտքի կանգնեցին եւ ինչի ժողովուրդը աջակցեց այս ամենին, որովհետեւ կապված է արտաքին ճշնամու հետ եւ ազգային ու պետական խնդիրների հետ, պետականության լինել կամ չլինելու հետ, այս ուրեմն հայ ժողովրդի իր բնորանում, իր կենսական տարածքների կորստի հետ, որոնք ուզում են անել ինչ որ մարդիկ, որոնք հայկական ազգանուն են կրում։ Եվ այս ամենի հետ կապված հիմա իրավիճակը ինչպիսին է։ Սերժ Սարգսյանը ուրեմն մի շարք խնդիրների առաջ է կանգնած, ասեցի, ներքաղաքական, հանրային ընկալումների հետ կապված, ներվարչախմբային,
արտաքին ոչնչումների եւ այլ եւ այլն եւ ինքը պետք է կարողանա այստեղ ինչ որ կողմնորոշում ցուցաբերի կողմնորոշվի հազար մի կոմպոնենտ կա հիմա որոնք ազդում են նման կարգի որոշումներ կայացնելուն այսինքն նման կարգի պաշտոնանկության որոշումներ կայացնելուն բայց թվում է մենակ պաշտոնանկության որոշումներ են ոչ միայն պաշտոնանկության որոշումներ են այլ մարդիկ ազատվելու խնդիր են դրել իրենց առաջ ինքնուրույն ուրեմն փախնելու խնդիր են դրել առաջ պետական պաշտոնյաներ կարևորագույն ովքեր հասկանում են որ ընդամենը մի քանի օրից Սերժ Սարգսյանը մեկնելու է Մոսկվա եւ անհատական հանդիպում ունենա Նկատի ունեք նաեւ նախկին գլխավոր դատախազին Կոստանյանին այո հենց իրեն նկատի ունեմ եւ ոչ միայն իրեն այլ այն ինչ որ կլինի ապագայում նաեւ եւ միգուցե հանրությունը այդքան ինֆորմացված չէ բայց քաղաքական վարչախմբի ներսում շատ վերին ասենք պաշտոնյաները վերին շերտի պաշտոնյաները այտենց ասած իրենց ներկայացմամբ ինչպես իրենք են իրենց պատկերացնում շատ ավելի տեղեկացված են ինչ է կատարվում ինչպիսի դավաճանական ուրեմն գործընթացի մեջ են իրենք հայտնվել դե իզուր չէր որ այդ նույն պաշտոնյաները լռում էին սասնացրերի ի հայտ գալուց հետո դա պատահական չէր դա հենց նրանով էր պայմանավորված որ գիտեին որ սա կարող է շատ վատ ավարտ ունենալ եւ պետական դավաճանի այն մեղքը որ դրվելու է Սերժ Սարգսյանի վրա հավասարապես դրվելու է իրենց վրա եւ իրենք մի կողմ էին քաշված եւ այսօր էլ այդ գործընթացը շարունակվելու է շատ լավ իմանալով որ ի վերջո Սերժ Սարգսյանին բաց չեն ուզում թողնել պայմանավորվել է համաձայնություն է ստացել կատարելու այս կամ այն քայլերը կապված ուրեմն ազատագրված հողերի հանձնելու հետ կապված հիմա էլ Պուտինի մոտ պետք է հանդիպման մեկնի անհատական Ալիևն էլ է մեկնելու բոլորս գիտենք դրան ինչով կարող են ավարտվել այնպես չի որ ինքը փախնելու տեղ ունի ինքը վերցրել է այդ հանձնառությունը իրեն ոչ մեկ էլ բաց չի թողնում այսինքն Լավրովյան պլան Կազանյան փաստաթուղթ հազար ու մի նման կարգի բաներ որոնք գաղտնի են պահվել եւ հիմա պատտվել է իրենց դեմ հանրությունը ոտքի է կանգնել հանրությունը դեմ է այդ ամեն ինչին Հանրությունը արդեն վերջնականապես ապա լեգիտիմացրել է Սերժ Սարգսյանին, իսկ դա շատ ավելի կարևոր հանգամանք է, երբ որ Սերժ Սարգսյանը ելույթ է ունենում այդ ձեր նշած ելույթի մասին է նախագահական նստավայրում, բայց լրատվամիջոցը, որը նկարահանել է եւ փոխանցել է ենթադրենք այլ լրատվամիջոցների, որպեսզի սփռվի այդ տեսագրությունը, այնտեղ ակնհայտ երևում է, որ ոչ մեկ դեմքով չի երևում։ Դեմքով ոչ մեկի դեմքերը չեն երևում։ Այսինքն հատուկ որոշում է կայացված եղել, որպեսզի հետևից նկարվեն, այսինքն ծոծրակները Երևան մարդկանց։ Այդ որոշումը ինչու է կայացվել։ Ես տրամաբանությունն եմ ասում, որովհետև մարդիկ չեն ուզում Սերժ Սարգսյանի կողքը Երևալ։ Նրանք հասկանում են, թե ինչ դավաճանական գործընթացի մեջ են հայտնվել եւ այն նախկինում, որ իրենք լեգիտիմացրել են Սերժ Սարգսյանին չեն ուզում այլևս օրինակարգացնել, լեգիտիմացնել Սերժ Սարգսյանին, որովհետև գիտեն, որ հավասարապես պատասխանատվություն են կրելու արդեն պետական դավաճանի, պետական դավաճանության համար։ Եվ այս իրավիճակում, որ դուք ասում եք կան այսքան, ասենք, պաշտոնանկություններ եւ այլ եւ այլ եւ այլն, դրանք որքան որ կապված են Սերժ Սարգսյանի հանցավոր վարչախմբի կողմից իրավիճակը իրեն ձեռքում պահելու, թերացածներին դուրս մղելու եւ այլ եւ այլն նոր ինչ որ կամակատարների բերելու, նոր կարիերիստների մուտքագրելու հետ կապված, նույնքան էլ կապված են որոշակի վարչախմբի ներսում եղած որոշակի անձանց կողմից խորտակվող նավը լքելու հանգամանքի հետ կապված։ Եվ դա առաջիկայում ավելի ակնհայտ կդառնա եւ իմ կարծիքով այստեղ վճռորոշ նշանակություն ունենալու Սերժ Սարգսյան Պուտին հանդիպումը ընդամենը մի քանի օրից, որից շատ բան է ուրեմն պարզվելու։ Եվ այս տենդենսները, որ կան, ես գտնում եմ, որ այսօր վարչախմբը որևէ կոնկրետ Սերժ Սարգսյանը որևէ այլևս պաշարջ չունի իր կյանքը, իր գործնեությունը, ուրեմն նախագահի պաշտոնում շարունակելու համար։